Շոկոլադապատ հայկական բնական չորամրգերը համադրված տեղական ընկույզով մեծ պահանջարկ ունեն թե Հայաստանում, թե արտերկրում։ 17 տարի առաջ Արկոլադ ընկերությունը շուկա մտավ հենց չրեղենով միջուկավորված տեսականիով, տարեստարի մեծացնելով ծավալները, նոր պրոդուկտներ ներառելով այսօր ներկայացնում են մոտ 27 տեսակի արտադրանք։ Արտահանում ենք Բելարուս, Ռուսաստան, Ղազախստան, Լիտվա, ԱՄՆ։ Մեր արտադրանքի մոտ 30%-ը արտահանվում է, մենք հույս ունենք այդ թիվը դարձնել 60-ից ավել։ Նոր պլանները նոր ներդրումներ են ուզում աջող պահանջարկին ընդառաջ դեռ 2 տարի առաջ ընկերության օրակարգ մտավ նոր սարքավորումներ գնելու, որոշներն էլ արդիականացնելու խնդիրը։ Պակասն ու պետքականը ձեռք բերելու համար կազմեցին բիզնես պլան, դիմեցին պետական դրամաշնորհի։ Շոկոլադապատ չրերի արտադրության, չրերի վերամշակման եւ արտահանման ծավալների ավելացման հանձնարարությամբ մրցութային կարգով ճանաչվեցին հաղթող, 1 տարի է արդեն փուլ առ փուլ վերազինվում են պետական համաֆինանսավորմամբ։ Ծրագրի բյուջեն $124,000 է, որից $50,000-ը տրամադրում է կառավարությունը, եւ մնացած $74,000-ը ընկերության ներդրումները կլինեն։ Դրամաշնորհային ծրագրի շրջանակում բարելավել են սառնարանային տնտեսության պայմանները, ձեռք են բերել չրերի լվացման, չորացման սարքավորումներ, շոկոլադի հալեցման կացաներ, նաեւ մակնշման փոքրիկ հոսքագիծ։ Նշվում է արտադրման օրը եւ 7 ամսվա պահպանման ժամկետը։ Արտադրության մեջ տարեկան մոտ 20 տոննա չիր են օգտագործում մրգաչրերով, տեսականին արտադրանքի ընդհանուր ծավալում, որը հասցրել են մինչեւ 60 տոննա տարեկան, կեսից ավելին է կազմում։ Նոր հնարավորությունների եւ նոր պայմանագրերի հեռանկարը եռամիա կտրվածքով թույլ է տվել հաշվարկել արտադրության մեջ վերամշակված մրգերի պահանջարկը 3 անգամ կավելանա։ Մենք բացի շոկոլադապատ ապրանքներից նաեւ ուղղակի չիրել ենք արտահանում։ Արտադրողների հետ համագործակցում ենք ավելի քան 15 տարի, միասին աճել մեծացել ենք։ Այս ամեն ինչը կբերի, որ մեր չրերը ավելի կայուն որակ ունենան։ Համայնքների գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման եւ մրցունակության ծրագիրը արժեշտաների զարգացման բաղադրիչի շրջանակում աջակցում է գյուղատնտեսության ոլորտում ներգրավված արտադրողներին բարելավել իրենց պրոդուկտի որակը, մեծացնել արտադրության եւ արտահանման ծավալները։ Ծրագիրը իրականացվում է կառավարության կողմից, իդեմս էկոնոմիկայի նախարարության համաշխարհային բանկի աջակցությամբ։ Ամբողջությամբ դրամաշնորհային գումար է, սակայն պարտադիր պայման է, որ շարունները, արտադրողները, վերամշակողները պետք է առնվազն նմանատիպ ներդրում ունենան իրենց գործունեության ոլորտում։ 2015-ից ծրագիրն իրականացվում է փուլերով, նախապես որոշված էր ամփոփել 4 էտապով, համաճարակային իրավիճակը իրավիճակային լուծում թելադրեց։ Եվս 1 փուլ ավելացավ 5-րդը, որն այժմ ընդանում է 4-րդ հետ, զուգահեռ աջակցություն կստանա մոտ 50 բիզնես։ Ծրագիրը հնարավորություն է տալիս փոքր կազմակերպություններին դառնալ միջին եւ ավելի խոշոր կազմակերպություններ իրենց արտադրական ծավալների մեծացման հաշվին, ինչպես նաեւ արտահանման շուկաներ գրավելու շնորհիվ։ Մենք ունեինք Ռուսաստանի Դաշնությունը, ԱՊ երկրները, սակայն հատկապես այս տարի եւ նախորդ տարի զգալի աճ է գրանցվել նաեւ եվրոպական եւ ամերիկյան շուկաներ, շրջարարտության մասին է խոսքը գնում, ինչպես նաեւ ռուսական թերի արտադրություն։ Նոր ներդրումների արդյունքում եւ պետական աջակցությամբ շոկոլադի եւ շոկոլադապատ չրերի արտադրությամբ զբաղվող ընկերությունը զարգացման ծրագրով մինչեւ գարուն նոր ավելի մեծ արտադրամաս կունենա։ Վարսակալած տարածքից կտեղափոխվեն արդեն սեփականը, մշտականը, Զովունիում։ Ներդրումային ծրագիրը ներկայացնելիս նոր աշխատատեղեր էին նաեւ խոստացել։ Առաջիկա ամիսներին 15 նոր թիմակից կունենան։